Լրատվական ծրագիրը շաբաթն է ամփոփում հիշելով եւ հիշեցնելով անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները։ Բարի երեկո։ Նախ առաջնագծի մասին։ Շաբաթ օրը Պաշտպանության բանակը շաբաթվա ամփոփագիրը տարածեց։ Անցած օրերին առաջնագծում հարաբերական հանդարտությունը պահպանվել է։ Սեպտեմբերի 17-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է հիմնականում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 4000 կրակոց։ Բացի հրաձգային զինատեսակներից առաջնային գծի հարավարևելյան հատվածում ադրբեջանական զինուժը կիրառել է նաև հաստոցավոր ավտոմատ նռնականետներ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են առաջնագծում պահպանել թելադրողի իրենց դերը եւ անհրաժեշտ քայլեր ձեռնարկում մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Անցնող շաբաթը համահայկական հնչողություն ունեցող անցուդարձով էր հարուստ։ Հանդիպումների եւ քննարկումների հիմնական հասցեն Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքն էր։ Սեպտեմբերի 18-ին Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ միասին Երևան քաղաքում մասնակցել է փոխադարձ վստահություն, միասնականություն եւ պատասխանատվություն խորագրով Հայաստան-Սփյուռք 6-րդ համաժողովի բացմանը։ Համահայկական այս միջոցառմանը հայկական երկու հանրապետությունների ղեկավարների, հոգեվոր առաջնորդների եւ բոլոր հատվածներից ժամանած ներկայացուցչական պատվիրակությունների հետ նաև տարբեր երկրներից ժամանած բազմաթիվ քաղաքական եւ հասարակական գործիչներ են մասնակցել։ Լիագումարնի ստում ողջունի խոսքով հանդես է եկել նաև Արցախի նախագահ Բակո Սահակյանը։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, իր ողջունի խոսքում նախագահ Սահակյանը բարձր մակարդակով կազմակերպված այս միջոցառումը կարևոր ու պահանջված է համարել եւ Մայր Հայաստանի եւ Սփյուռքի եւ Արցախի համար, ընդգծելով որ խնդիրները, որոնք ընդգրկված են համաժողովի օրակարգում, ունեն ռազմավարական նշանակություն մեր պետականության շարունակական զարգացման հեռանկարների նախանշման տեսանկյունից։ Բարձր մակարդակով կազմակերպված այս համաժողովը կարևոր է եւ պահանջված եւ Մայր Հայաստանի եւ Արցախի եւ Սփյուռքի համար։ Ակնհայտ է, որ Հայաստան-Արցախ-Սփյուռք երամեհացնությունը հայոց անկախ պետականության գոյության, նրա բնականոն զարգացման ու զորացման, Սփյուռքում ազգային ինքնության պահպանման եւ նրա կենսունակության ապահովման կարևորագույն գրավականն է։ Խնդիրները, որոնք ընդգրկված են համաժողովի օրակարգում, ունեն ռազմավարական նշանակություն մեր պետականության շարունակական զարգացման հեռանկարների նախանշման տեսանկյունից։ Դրանց համակողմանի քննարկումը, ապագա անելիքների ճշգրտումն ու հստակեցումը պահանջում են համակարգված աշխատանք, իրատեսական եւ հավակնոտ ծրագրերի մշակում եւ իրականացում, արկա ներուժի արդյունավետ օգտագործում։ Եվ անհրաժեշտ է ընդունել այնպիսի որոշումներ, որոնք հաշվի առնելով ազգային շահերը եւ ժամանակի մարտահրավերները կնախանշեն մեր հաստատուն առաջընթացը։ Մենք ունենք նման համատեղ աշխատանքների շնորհիվ արձանագրված նշանակալի հաղթանակներ ու ձեռքբերումներ, որոնց շարքում առանձնանում են հայոց ցեղասպանության եւ Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը, Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից եւ այլ խողովակներով իրականացված բազմաթիվ ծրագրեր։ Կարևոր է նաեւ, որ համաժողովի աշխատանքներին մասնակցում են հայտնի պետական, քաղաքական ու հասարակական գործիչներ, զինվորականներ, գիտնականներ, վերլուծաբաններ, բարերարներ, տարբեր ոլորտների ներկայացուցիչներ աշխարհի շատ երկրներից։ Նման ներկայացուցչական բազմազգազմը նաև հանդիսանում է տարբեր ժողովուրդների եւ պետությունների հետ երկխոսության հաստատման ու ամրապնդման, բարեկամական կապերի զարգացման հարմար հարթակ։ Հայ ժողովուրդն ունի լավ բարեկամներ աշխարհով մեկ, եւ մենք բարձր ենք գնահատում նրանց անկեղծ, անշահախնդիր ընկերությունը, այն համարելով մեծ եւ մնայուն հարստություն։ Նրանցից ոմանք այսօր այստեղ են, Եվ ես ուզում եմ մեկ անգամ եւս ողջունել բոլորին։ Հարգելի ներկաներ, համոզված եմ, որ համաժողովը հաջողությամբ կիրականացնի իր աշխատանքները եւ արժանի ներդրում կունենա համազգային խնդիրների լուծման գործում։ Տարբեր ձևաչափերով եւ տարբեր հարթակներում համահայկական հնչողության հարցերի քննարկումը Երևանում շարունակվեցին նաեւ հետագա օրերին։ Իսկ սեպտեմբերի 21-ին գերակշռողը տոնական տրամադրություններ, Հայաստանի երկրորդ հանրապետության անկախության 26-րդ տարեդարձին նվիրված միջոցառումներին ներկայացուցչական կազմով մասնակցել է նաեւ Արցախի պատվիրակությունը նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ։ Սեպտեմբերի 21-ին Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Հայաստանի հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի հետ միասին երկու հայկական պետ Թուրքությունների բարձրաստիճան պաշտոնյաների ուղեկցությամբ այցելել է Եռաբլուր Պանթեոն եւ ծաղիկներ ու ծաղկեպսակներ դրել սպարապետ Վազգեն Սարգսյանի, զորավար Անդրանիկի եւ Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հուշարձաններին։ Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության հասցեն նախ զինվորական Եռաբլուր Փարքի Պանթեոնն է, հարգանքի տուրք մատուցելու համար ոգու եւ ազատության ասպետների կողքին հայրենիքում եւ հայրենիքից դուրս ապրող հայությունն է, իրական հերոսների կերտած անկախ հայրենիքն է, տոնական օրվա պատգամով։ Ամենամեծ խորհուրդը հենց ինքը անկախությունն է, որտեղ ես համոզված եմ, որ անկախությունը դա բացարձակ արժեք է։ Կամենում եմ ողջ հայությունը շնորհավորել մեր անկախության օրվա առիթով, դա մեր ազգի դարավոր երազանքն էր եւ այսօր ձեռք ենք բերել եւ աչքի լույսի պես բոլորս էլ պիտի պահենք։ Դա ամենաթանկարժեք բանն է, որ որևէ ժողովուրդ ազգ կարող է ունենալ անկախ պետականություն։ Հայաստանի անկախությունը, այս մեր կարևորագույն սուրբ օրը, դա յուրաքանչյուր հայ մարդու համար անկախ նրանից ինքը Հայաստանում է գտնվում թե որ երկրում, դա շատ կարևոր իր համար մեծ վեհություն, մեծ հպարտություն է, որ մենք կարողացանք իրականում արյան գնով մեր եղբայրների, մեր ընկերների ստեղծել մի երկիր պետականություն։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ մենք այսօր ունենք, մենք դեռ շատ երկար եւ շատ ամուր պետք է շարունակական պահենք, որովհետեւ սա մեր սերունդներին է։ Խորհուրդը եւ պատգամը մեկ է։ Հայ ժողովուրդ քո բրգությունը քո հավաքական ուժերի մեջ է։ Համախմբվել կազմակերպված ձևով սփյուռք հայրենիք մագարտակը Հայաստանի հասցնել բարձրագետի Դա գլինի միայն համագործակցությամբ, բայց գազմագերբված համագործակցությամբ, ոչ ճարերով։ Միշտ կաղոթեմ ես մեր բանակին, մեր զինվորներին, մեր երիտասարդներին, որ միշտ որացված իրենց բահե, պահպանեն, որ մեր երկիրը պահպանեն։ Սատար կանգնենք մեր բանակին, մեր հայրենիքին եւ հպարտանանք, որ ունենք հզոր հայրենիք, կայացած բանակ, որ մեր անդորը պաշտպանում եմ, շնորհավորում եմ Առաջի գծում կանգնած իմ զին ծառայող բալեկին, սպաներին, հրամանատարական կազմին եւ ասում եմ իմ հայրական օրնությունը նրանց գլխավերևից անպակաս լինի։ Հանուն անկախության եւ ազգային երազանքի հերոս հայրենիքների սխրանքի առաջ ծաղկեպսակ են խոնարհում երկու հայկական պետության առաջնորդները՝ Սերժ Սարգսյանն ու Բակո Սահակյանը, երկրի բարձրագույն ղեկավարության եւ հոգեվոր առաջնորդներ Նորին Սուրբոծություն տերտեր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի եւ Նորին Սուրբոծություն տերտեր Մեծի Տանկելիկո կաթողիկոս Արամ Արաչինի հայրապետական աղոթքով Արցախյան ազատամարտում զոհված հերոսների հիշատակը հավերժացնող հուշարձանի մոտ լուր հաստատում են։ Հայրենիքի անկախության եւ ազատության կերտողն ու պաշտպանը եղել եւ մնում է հայ զինվորը։ Ես պարտիս մեր, որպես երնեք մողուկներով սպարտապանաս, և մի տանիրս մեզ իպործություն, Derbo Gormia, Christos, Bortias Tuzo, Anofagal, Yevarekut, Kata, Koarchagan, Sirovat, Ihokis, Antuzial, Zarai, Scott. Եռաբլուր Պանթեոնում, որտեղից տարածվում է անկախության շունչը հերոսության օրինակով, Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձի նվիրված տոնական միջոցառումներին մասնակից Արցախյան պատվիրակները ներկայացնում են պաշտոնական Ստեփանակերտի դիրքորոշումը։ Հիմնական պատճառը, որ կան գոյություն նման առաջարկներ, նման գաղափարներ, իմ կարծիքով դա այն է, որ Արցախը արդեն երկար ժամանակ բացակայում է բանակցային սեղանից։ Արցախի վերադարձը բանակցային սեղան թույլ կտա աշխատել այնպիսի առաջարկների եւ կարգավորման մոդելների վրա, որոնք հիմնված կլինեն արկա իրողությունների վրա եւ լարժեք կերպով կապահովեն Արցախի եւ նրա ազգաբնակության անվտանգությունը։ Արցախում ստեղծված այնպիսի մի պաշտպանության համակարգ եւ դրա խաթարման դեպքում Արցախի անվտանգությունը լուրջ սպառնալիքի տակ կլինի։ Արցախում ընդհանուր առմամբ ստի տրոփով ենք մենք այսպես նայում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձություններին եւ բնականաբար մեզ համար Հայաստանի Հանրապետության անկախությունը մեծ արժեք է մենք քաջ գիտակցում ենք ունենալ հզոր Հայաստանի Հանրապետություն դա նշանակում է ավելի ամրապնդել Արցախի Հանրապետության պետականությունը կարծում եմ որ թե Արցախի Հանրապետության ազգաբնակություն թե Հայաստանի Հանրապետության ազգաբնակությունը միասնաբար Սփյուռքի հետ պետք է աչքի լույսի պես պահպանենք այդ ամեն այդ ձեռքբերումները Թե որն է անկախության 26 տարիների Հայաստանի ամենամեծ ձեռքբերումը, անխոս և հաստատակամորեն, պատասխանում են նրանք, ապրիլյան պատերազմի հերոսները, անկախության սերունդը։ Հպարտ ենք, որ մենք հաղթանակով ենք դուրս եկել, հաղթել ենք մեր թշնամուն, և դա կլինի շարունակական, եթե փորձ անեն ոտնձգություն անեն մեր երկրի նկատմամբ։ Ինչպես ապրիլյան այս քառօրյա պատերազմում դա ապացուցվեց, որ բոլորս մի մարդու նման կանգնած ենք մեր զինվորների, մեր զորքի կողքը։ Մենք դեռ հաղթանակներ ունենք։ Շարունակություն մեր պապերի վրեժն էլ դեռ մինչև հիմա լուծված չի կլինի։ Լեանա Ադամյան, Կարեն Պետրոսյան, օր Երևան։ Հայաստանի Հանրապետություն կատարած այցի ընթացքում նախագահ Բակո Սահակյանը մի շարք հանդիպումներ է ունեցել ինչպես հայկական կառույցների, այնպես էլ տարբեր երկրների ներկայացուցիչների հետ։ Այս շարքից իր նշանակությամբ եւ քննարկված հարցերով առանձնանում է ԱՄՆ կոնգրեսականների հետ հանդիպումը։ Հանդիպումը տեղի ունեցել սեպտեմբերի 19-ին Հայաստանի Հանրապետությունում ԼՂՀ մշտական ներկայացուցչությունում։ Քննարկվել են ամերիկա-արցախյան հարաբերություններին, ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, տարածաշրջանային գործընթացների վերաբերյալ տարբեր հարցեր։ Նախագահ Սահակյանը կարևորել է նման հանդիպումները եւ նշել, որ Արցախում հատուկ ուշադրություն են դարձնում ԱՄՆ-ի հետ հարաբերությունների զարգացմանը, բարձր գնահատելով կոնգրեսականների կողմից իրականացվող աշխատանքը ուղղված երկկողմ կապերի ամրապնդմանն ու խորացմանը։ Արցախի հանրապետության անկախության ճանաչման գործընթացում ունեցած նշանակալի ավանդի համար նախագահ Սահակյանը երախտագիտություն մեդալ է հանձնել կոնգրեսականներ Ֆրանկ Փալոնին, Աննա Էշուին եւ Ջեքի Սփիերին։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հայաստանյան աշխատանքային այցի ընդունելության հասցեն Երևանում Լեռնային Ղարաբաղի հանրապետության մշտական ներկայացուցիչության գրասենյակն է։ Սեպտեմբերի 19-ին նախանշած հանդիպումների շրջանակներում Արցախի հանրապետության նախագահը ողջունում է Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության պատվիրակությանը, կազմակերպության գործադիր տնօրեն Զավեն Խանջյանի գլխավորությամբ։ Հանդիպման առանցքում դեռ 90-ականներից կազմակերպության կողմից Արցախում իրականացրած բարեգործական ծրագրերն են ու ապագա անելիքների հստակեցման փաստը։ Անկախությունն ու ազատությունը ափսեի վրա չեն հрамցվիր, անոնք քրդինքով եւ արյունով գշահմին։ Այդպիսին է Ղարաբաղի Արցախի ժողովրդի ազատությունը եւ անկախությունը։ Առ այդ մենք խոնարհությամբ գխոնարինք անոնց արյունով եւ քրդինքով շահված անկախության համար եւ շարունակ անկախտենեն վեր եղած ենք սադար, եղած ենք անոնց կողքին, որբեսի թեթևցնենք անոնց դժվարությունները Եվ օգտակար լինենք անոնց հոգևոր, կրթական եւ ֆիզիկական կարիքներուն համար։ Արցախի հանրապետության նախագահին հանդիպելու եւ Հայաստան-Սփյուռք 6-րդ համաժողովին մասնակցելու եկած հայ ավետարանչական ընկերակցության աշխարհի գրեթե բոլոր հայ համայնքները ներկայացնող վերապատվելի ատենապետներն ու կազմակերպության պատասխանատուները ընդգծում են փոփոխվող աշխարհի մարտահրավերներին դիմակայելու գործում Արցախը մարդկային եւ հայրենակցական նշանակությամբ Սփյուռքը հայրենիքին կապող տաճարն է։ Մենք ունենք մարդահրավերներ եւ դժվարություններ եւ ամեն անգամ որ հանդիպենք այդ նոր մարդահրավերները թիմակրավելու նոր ոճ, նոր գամք գորոնենք եւ առայց կգտնեմ թե ծրագանը արդյունքը այս համաժողովին մինչեւ հիմա եւ ագնկալվածները եւ լսվածները Հանդիպան ավարտին Արցախին մատուցած ծառայությունների համար եւ հիմնադրման 100-ամյակի առիթով Նախագահ Սահակյանը Զավեն Խանջյանին հանձնել է կազմակերպության շնորհած երախտագիտություն մեդալ վերահաստատելով Ամերիկայի հայ ավետարանչական ընկերակցության եւ Արցախի միջև հաստատված փոխգործակցության արդյունավետության փաստը Երախտաբար ենք այն երախտագիտական Քննադանքին համար զորը ստացանք Արցախի նախագահեն, Արցախի ժողովրդին անունով մենք անգամ եւս կխոնարհենք այդ ժողովրդի արչեւ։ Հոգեգան ապրումն էր Արցախի նախագահին դիմացը նստել, իր ցայնը լսել եւ նաեւ մեր զգացումները արտահայտել, որ մենք մեկ մասը կգազմենք Արցախի եւ զորավիք ենք եւ մեր բոլոր ուժերը Polorujera, Amveraba, Ispas Ketnenk, Artsakhi, Zoraksuchan, Bashpanuchan, Yevuremen Hachochung Machtenk, Yevgaotenk for Irabes, Artsakh Asoteverum to Bashpan Bads, Rashknerbailink. Նախագահ Սահակյանի սեպտեմբերի 19-ի հանդիպումների օրակարգի վերջին քննարկումները ԱՄՆ-ի խումբ կոնգրեսականների հետ է։ Մինչ ԱՄՆ կոնգրեսի անդամ Դեյվիդ Վալադաոն նախագահի հետ կիսվում է Արցախ կատարած այցի տպավորություններով, Հայաստան Համայնքական հիմնադրամի ամերիկյան գրասենյակի ատենապետ Մարիա Մեհրանյանը լրագրողներին է փոխանցում կոնգրեսականի խոսքը։ Իրենից նորել նախագահը հարցրավ եւ ինքը պատասխանեց, որ ինքը զգաց, որ այդտեղ ժողովուրդը պայքարում են, որ ունենան նորմալ կյանք, պայքարում են, որ ապրեն, երեխաները փողոցում խաղում են։ Իր համար շատ զարմանալի էր, որ այդ վտանգի մեջ ինչպես կյանքը շարունակվում է եւ նախագահ Իրան ասա որ մենք շատ ուժեղ այդ ժողովուրդները դեղը շատ ուժեղ կամք ունեն Իրան ասել են այդ ցուցակի մասին եւ ինքն էլ վտացեց որ այդ այդքան էլ իր համար երևի լուրջ բան չի այդ ցուցակի հարցը բայց մի ոքի շատ խելացի բան ասեց կարծեմ կոնգրեսմեն Փալոններ որ ասեց անպայման միտեղ գնալով դու չես փաստում որ նրանց կողմն ես պահում գնում ես գուցե թերևս հասկանալու հետազոտելու իմանալու որ այդտեղ ինչ է կատարվում Ամերիկա-Արցախյան հարաբերություններ, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորում, տարածաշրջանային գործընթացներ եւ շատ այլ տարբեր հարցեր են քննարկվել նախագահի ղեկավարած Արցախյան պատվիրակության եւ ԱՄՆ կոնգրեսականների միջեւ։ Նախագահ Սահակյանը կարևորելով նման հանդիպումների ձևաչափը եւ բարձր գնահատելով կոնգրեսականների կողմից իրականացվող աշխատանքը, ուղղված երկկողմ կապերի ամրապնդմանն ու զարգացմանը հաստատել է Արցախում կարևորում են ԱՄՆ-ի հետ հարաբերությունների զարգացման գործընթացը։ Հանդիպան ավարտին Արցախի հանրապետության անկախության ճանաչման գործընթացում ունեցած նշանակալի ավանդի համար նախագահ Սահակյանը երախտագիտություն մեդալ է հանձնել կոնգրեսականներ Ֆրենկ Փալոնին, Աննա Էշուին եւ Ջեքի Սփիերին։ Կոնգրեսականներն էլ լրագրողներին իրենց տպավորություններն են կիսում եւ հաստատում Արցախը բարձր է գնահատում իրական բարեկամներին։ We've got many good ideas on how we're going to try and make peace. Քննարկել ենք տարբեր հարցեր Իհարկե մենք ուզում ենք որպեսզի տարածաշրջանում հայերի եւ ադրբեջանցիների միջև հաստատվի կայուն խաղաղություն։ Very honored that the president gave us an award. Ունեցանք ուրեմն հանդիպում նախագահի հետ, շատ այսպես արդյունավետ ենք այն համարում, երախտապարտ ենք, որ մեզ պարգևատրել են պետական պարգևներով։ Գիտեք, մենք կարծում ենք, որ եւ ընդհանրապես համարում ենք, որ Արցախը լինելով դե ֆակտո անկախ երկիր Նա իրոք արժանի է, որպեսզի հասնի միջազգային ճանաչման։ Իհարկե, մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի այդ գործընթացը լինի։ Այցելել են Արցախ, իրենց գործընկերներից մեկը արդեն եղել է, եւ հանդիպումները ղեկավարության հետ նույնպես շատ կարեւոր են, եւ իհարկե նաեւ հաստատակամ են, որպեսզի ջանքեր գործադրեն տարածաշրջանում կայունության եւ խաղաղության պահպանման ուղղությամբ։ Արցախի հայկական լինելը շատ կարեւոր է ընդհանրապես տարածաշրջանում այդ կայունությունն ու խաղաղությունը պահպանելու համար։ Leana Adamiyan, Tigran Qukasiyan, Or, Yerevan. Անցնող շաբաթը նաև ԱՄՆ կոնգրեսականների Արցախ կատարած այցերով առանձնացավ։ Շարքը բացեց կոնգրեսական Դեյվիդ Վալադաոն։ Նա Արցախ ժամանեց շաբաթվա սկզբին սեպտեմբերի 18-ին։ Կոնգրեսականի այցը ինքնին հետաքրքիր էր եւ չէր կարող աննկատ մնալ ոչ ներսում եւ ոչ էլ դրսում։ Իսկ Դեյվիդ Վալադաոյի այցը լրացուցիչ նրբերանգներ ուներ։ Նրա նախաձեռնությամբ ներկայացված բանաձևի ընդունման արդյունքում Միացյալ Նահանգների արտաքին հատկացումներից լրացուցիչ $1.5 միլիոն դոլար կհատկացվի Արցախում Valadao Trust կազմակերպության միջոցով ականաձերծման աշխատանքներ կատարելու համար։ Այս ամենի հաշվարկով կոնգրեսական Valadao-ի Արցախ կատարած այցն ավելի շատ խնդրի կարևորությունը տեղում գնահատելու եւ այդ ուղղությամբ հետագա քայլերը հստակեցնելու ենթատեքստն ուներ։ Կոնգրեսում Արցախում ականաձերծման համար 2018-ին լրացուցիչ 1.5 միլիոն դոլար հատկացնելու առաջարկից ընդամենը օրեր անց Դեյվիդ Վալադաուն Ստեփանակերտ ժամանեց ԱՄՆ Հայդատի հանձնախմբի նախագահ Ռաֆֆի Համբարյանի և Հայաստան հիմնադրամի ԱՄՆ կառույցի տնօրեն Մարիա Մեհրանյանի ուղեկցությամբ Արցախում ականաձերծման խնդիրներին կոնգրեսականին իր հայ ընտրողներն են ցանոթացրել։ Գուզեմ քաչելերել մեր հայ քաուտը Ֆրեզնոյի մեջ, որ կոնգրեսմենին հետ խոսեցան և ասին, որ մեզի համար իբրև ամերիկացի աս հարցը կարևոր է, ասիկա եթե հայտարարի մեջ կհավատաս, ասիկա հայտարարի կորձ է, որ մեր հողը ապահովը լա, քանի որ եթե ծորեն բիդի ցանես, եթե բզդիկները հողի վրա բիդի վազեն, ապահով կրնան սկալ. Well, for me it was a human rights issue. Ինձ համար դա նախ եւ առաջ մարդու իրավունքների հարց էր, եւ երբ իմացա այդ խնդրի մասին, այստեղ իրականացվող աշխատանքների մասին, խնդիրը բարձրացնելն իմ նպատակը դարձավ։ ԱՄՆ հատկացրած միջոցներով այդ թվում և 2018-ին հատկացվելիք 1.5 միլիոն դոլարով Արցախում ականաձերծման աշխատանքները Hello Trust կազմակերպությունն է իրականացնելու։ We don't need to. So we get the teams to place an explosive charge next to it, and that's often all we get to see. Okay. Եվ այսպես 17 տարի Hello Trust-ն Արցախում 2000 թվականից է հիմնավորապես աշխատում և 2000-ից ի վեր շուրջ 11400 միայն հակահետևակային ական է հայտնաբերվել։ Դեյվիդ Վալադաուն մահաբեր գտածոների նմուշներին է ծանոթանում ու նաև վիճակագրությանը։ Հարյուրավոր դեպքեր են եղել, որ Արցախի բնակիչները սակրավորներից ավելի վաղ են գտել ականը, և այդ հանդիպումը շատերի համար դժբախտ վախճան է ունեցել։ Մարդկային ողբերգությունների մի քանի պատմություններ էլ, որոնց մասին լուսանկարներն են պատմում, կոնգրեսականի ուշադրությունից դուրս չմնացին։ Նա շատ հետաքրքրված էր ամեն ինչով, և քանի որ ինքը նաև հողի հետ աշխատելու, հող մշակելու փորձ ուներ, լավ էր պատկերացնում հողն անվտանգ դարձնելու անհրաժեշտությունը։ Այս խնդիրը նրա համար ընդհուպ մինչև անձնական առումով է կարևոր դարձել։ Իհարկե ավելի ազդեցիկ է ականաձերծման աշխատանքներին հենց տեղում ծանոթանալը, տեսնելը, թե ինչ զենքեր են կիրառվել։ Քանի որ ես ինքս էլ գյուղատնտեսությամբ զբաղվում եմ Կալիֆոռնիայում, այս հարցը ինձ համար մեծ կարևորություն ունի։ Եթե դու չունես հող, ոչինչ չես կարող արարել։ Hello Trust-ի պատասխանատուները մաքրված և չմաքրված տարածքները քարտեզների վրա են ցուցադրում։ Նախկին ինքնավար մարզի տարածքի մեծ մասում ականաձերծման աշխատանքներն ավարտել են պաշտոնական դրամաշնորհների միջոցով։ Պաշտոնական դրամաշնորհը, այդ թվում և ԱՄՆ-ի 2018-ին ստանալիք 1.5 միլիոն դոլարը ականաձերծողները չեն կարող օգտագործել նախկին ԼՂ-իմ տարածքից դուրս։ ԱՄՆ-ում Արցախի մշտական ներկայացուցիչն ընդգծում է, Արցախի բնակիչների համար նման տարանջատումը անհասկանալի է և անընդունելի։ Դեյվիդ Վալադաուն նկատում է, հումանիտար առումով նման տարանջատումը անիմաստ է, խնդիրը պետք է լուծվի բոլոր տարածքներում։ Ինձ թվում է, մենք կարող ենք փոխել հումանիտար օգնության ուղղությունը, և եթե անհրաժեշտություն լինի, մենք համապատասխան ճնշում կգործադրենք դրա համար։ Եթե վտանգավոր բան մգա մեկ կողմի վրա և մյուս կողմի վրա, ադքիցը կարևոր չէ։ Կարևոր է, որ ժողովուրդը ապահովը լա, ադիկա թիվ մեկն է։ Քաղաքական հարցերը Արցախի խորհրդարանում են քննարկվել։ Կոնգրեսական Դեյվիդ Վալադաոին և նրան ուղեկցողներին խորհրդարանի նախագահ Աշոտ Ղուլյանն է ընդունել։ Ականաձերծման աշխատանքներին առնչվող թեմաներից բացի, զրուցակիցները նաև ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման խնդիրներին են անդրադարձել, իսկ Արցախում ընտրական գործընթացի մանրամասներին հյուրերը հասցրել են տեղեկանալ խորհրդարանում շրջայցի ընթացքում։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, օր։ Դեյվիդ Վալադաոյի այցից ընդամենը 2 օր անց սեպտեմբերի 20-ին Արցախ հասան կոնգրեսականներ Ֆրանկ Պալոնն ու Թուլսի Գեբարդը։ Նրանց այցը սկսվել է Շուշիից։ Կոնգրեսականները կողմ են Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը, ճանաչում են Արցախի հանրապետության անկախությունը և իրենց այցելությամբ ցույց տալիս, որ Վաշինգտոնում կան ընտրված մարդիկ, ովքեր կողմնակից են Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներ Ֆրենկ Փալոնին եւ Թուլսի Գեբերտին Շուշիում դիմավորել է Արցախի հանրապետության ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Կարճատև զրույցից հետո կոնգրեսականներն ուղևորվել են Եզնիկ Մոզյան արեստագործական ուսումնարան։ Քաղաքի կրթամշակութային փառքը վերականգնվում է նաեւ ուսումնարանի շնորհիվ։ Միջնակարգ կրթության հետ այստեղ սովորում են արհեստներ։ It was also nice when we went to the technical school to see young people learning trades. Շատ տպավորված ենք արհեստագործական ուսումնարանից։ Տեսել ենք, թե Արցախի կրտսերունն ինչ հնարավորություն ունի սովորելու արհեստներ, որոնք հետագայում կարող են օգտագործել երկրի բարգավաճման համար։ Կուզենայի նման ուսումնական հաստատություն լիներ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Younger people that are learning a trade that they can use to restore the buildings and build new buildings. Կոնգրեսական Ֆրենկ Փալոնին Արցախում հերթական անգամ է։ Վերջին այցից անցել է 12 տարի։ Արցախի վերջին տարիների ձեռքբերումներից է արհեստագործական ուսումնարանը։ Այստեղ պատրաստվում են ապագա շինարարները, որ երկիրն ավելի արագ կառուցվի։ Ամեն դեպքում օտարերկրացիներն իսկույն նկատում են պատերազմի հետքերը, բայց նրանց հիացնում է արցախցիների հաստատակամությունը։ This is my first time to visit Artsakh. It's a beautiful place and Սա իմ առաջին այցն է Արցախ եւ շատ ուրախ եմ այս հնարավորության համար։ Եկել եմ ծանոթանալու, խոսելու այստեղի մարդկանց հետ, լսելու նրանց, ծանոթանալու առաջ շարժվելու նրանց հաստատակամությանը։ Ուսումնարանի պատասխանատուները հյուրերին ներկայացրել են տարածաշրջանում իր տեսակով եզակի հաստատության հնարավորությունները։ Կոնգրեսականները միակարծիք են, խաղաղությունն այս տարածաշրջանում այլընտրանք չունի։ Ֆրենկ Փալոնն ավելացնում է. Վաշինգտոնում զգալի թվով ընտրված պաշտոնյաներ ճանաչում են Արցախի հանրապետության անկախությունը։ But I want to say if I could, let me just say that if I can that my goal here is to Իմ այցելության նպատակներից մեկն այն է ցույց տալ, որ Վաշինգտոնում կան զգալի թվով ընտրված մարդիկ, ովքեր ճանաչում են Արցախի հանրապետության անկախությունը, նրանք սատարում են Արցախին, պատրաստ են լինել Արցախի կողքին եւ աջակցել Արցախի ժողովրդին իրացնելու ինքնորոշման իրավունքը։ Remains Armenian and exercises its right of self-determination. Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամներ Ֆրենկ Փալոնն ու Թուլսի Գեբերտն այցելել են Շուշիի Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցի։ Թուլսի Գեբերտին չի մտահոգում Ադրբեջանի սև ցուցակը, հարցադրումն էլ լսում է ժպիտով եւ ավելացնում. I don't know anything about it. Ես այդ մասին չգիտեմ։ Միայն գիտեմ, որ ես այսօր այստեղ եմ, տեսնելու Արցախն ու Արցախի ժողովրդին։ Եվ մտածել, թե ինչպես կարող ենք հաստատել խաղաղություն։ Շրջայցի վերջում հյուրերը չեն կորցրել Ղազանչեցոց Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում աղոթելու հնարավորությունը, մոմն էլ վառել են խաղաղության եւ Արցախի վերականգնման համար։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր։ Շուշիում կայացած շրջագայությունից հետո ամերիկացի կոնգրեսականները Ստեփանակերտ են ժամանել։ Հանդիպումների շարքը խորհրդարանում է կայացել։ Ֆրենկ Փալոնն ու Թուլսի Գեբարդը ազգային ժողովի նիստերի մեծ դահլիճում ոչ միայն Արցախի օրենսդիր եւ գործադիր իշխանության, այլև հասարակական հատվածի ներկայացուցիչներին է հանդիպել եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների ղեկավարներին։ Եվ որպես թեմայի վերջաբան Ստեփանակերտից մեկնելուց հետո էլ ԱՄՆ կոնգրեսականների թեման շարունակեց լրահոսում մնալ։ Այս անգամ նախաձեռնողը Ադրբեջանն էր։ Արցախ Կատարածայցի համար Դեյվիդ Վալադաուն, Ֆրենկ Փալոնն ու Թուլսի Գեբարդը ներառվել են Բաքվի սև ցուցակում։ Ադրբեջանն այդ արդիվ անգամ պաշտոնական հայտարարություն տարածեց։ Անցնող շաբաթվա ընթացքում տոնական տրամադրությունը չշրջանցեց նաև Արցախը։ Այստեղ էլ միջոցառումների գլխավոր հասցեն Ստեփանակերտն էր, առիթը Ստեփանակերտի անվանակոչության հերթական տարեդարձը, որը նշեցինք սեպտեմբերի 23-ին։ Օրվան նվիրված միջոցառումները սկսվել էին ավելի վաղ։ Բուն սեպտեմբերի 23-ն աչքի ընկավ տոնական միջոցառումների առատությամբ եւ դրանց ստեփանակերտցիների եւ հյուրերի ակտիվ մասնակցությամբ։ Վերածննդի հրապարակում փոքրիկ ստեփանակերտցիներն են կավիճով ասֆալտի վրա նկարում են հայրենի քաղաքը, այն ավելի լավը տեսնելու ցանկությունն արտահայտում վարգույներով։ Մինչ երեխաները նկարում են, քաղաքապետ Սուրեն Գրիգորյանն ընդունում է Երևանի քաղաքապետի առաջին տեղակալին։ Դավիթ Օհանյանի գլխավորած պատվիրակությունն Արցախում է Ստեփանակերտի անվանակոչության 94-րդ տարեդարձի արդիվ, այդ կապակցությամբ նվերներ եւ քույրքաղաքների համագործակցությունը խորացնելու վստահություն։ Ամեն տարի մենք տեսնում ենք, թե ինչպես է օրորից աղվում Ստեփանակերտ քաղաքը եւ օգտվելով առիթից ուզում եմ Երևանի քաղաքապետ Տարոն Մարքարյանի անունից, բոլոր երևանցիների անունից շնորհավորեմ Ստեփանակերտ քաղաքին, ստեփանակերտցիներին այս հրաշալի օրվա առիթով։ Այն արդեն դարձել է ավանդույթ, մարդկանց մեջ կա լավ տրամադրություն, տոնական օր եւ մաղթում եմ, որ լինի խաղաղություն, իսկ քաղաքին ծրագրերի իրականացնում ժողովրդին մեր բնակիչներին ավելի հարմարավետ, ավելի գեղեցիկ Ստեփանակերտ։ Շնորհավոր բոլորի տոնը։ Ստեփանակերտի օրվան նվիրված գլխավոր միջոցառումներն ավանդույթի ուժով կրկին քաղաքի սրտում են։ Ստեփան Շահումյանի անվան պուրակն այսօր նմանվում էր մշակութային խճանկարի։ Արցախի նկարիչների միության պատրաստի աշխատանքների ցուցադրությունից ոչ հեռու ստեղծագործում են փոքրիկ արվեստասերները, նրանցով հիանում են ստեփանակերտիներն ու քաղաքի հյուրերը։ Լիբանանից ժամանած բժիշկների այցը զուգադիպել է Ստեփանակերտի անվանակոչության տարեդարձին։ Ստեփանակերտը, այսինքն այնքան սիրուն, գեղեցիկ, գոգիկ, այսպես հայու սրտի մոտիկ, շատ գազմագերբված իր ընդհանուր բնական դեսքով եւ անշուշտ այնքան իր պատասխանատուները այստեղ պետք է ղազ արել են, որ շատ, այսինքն ոյե մեկ եվրոպական քաղաքի չիզի չի։ Արցախը մեր հայրենիքն է։ Շատ հբարտ ենք ու սփյուռքում միայն հբարտությամբ ենք խոսում Արցախի, Արցախի հերոսամարտի, Արցախի ժողովրդի, այսինքն մեր ժողովրդի հաղթությունների մասին, շնորհքների մասին շատ ուրախ ենք։ Ստեփանակերտի սրտում բարձր տրամադրությունը կրկին ապահովում է փողային նվագախումբը։ Տոնական հնչյունների ներքո բարձրաստիճան պաշտոնյաներն Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանի գլխավորությամբ ծաղիկներ են խոնալել Ստեփան Շահումյանի հուշարձանին։ 1923-ին քաղաքն անվանակոչվել է ականավոր գործչի պատվին ստանալով Ստեփանակերտ անունը։ Քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի խոսքով Ստեփանակերտն Արցախի այցե քարտն է, այն մաքուր է եւ անվտանգ, որտեղ ենթակառուցվածքներն արդիականացվում են տարեց տարի։ Քաղաքն ինքնին բարդ օրգանիզմ է եւ մյուս բնակավայրից տարբերվում է հենց իր ենթակառուցվածքներով։ Մենք խնդիրներ ունենք այսօր քաղաքի ենթակառուցվածքներից։ Կուզենայի բոլոր ենթակառուցվածքները լինեին լուծված այնպես, ինչպես մեր ամենօրյա ջրի հարցն է լուծված։ Դա մեր նպատակն է։ Ստեփանակերտի անվանակոչության տարեդարձի արդիվ արվեստասեր փոքրիկները քաղաքի կենտրոնում ցուցադրել են սեփական հաջողությունները։ Նրանց ձեռքբերումներին քաղաքապետի ուղեկցությամբ հետևել է նախագահ Սահակյանը, ամեն տաղավարին առանձին ուշադրություն դարձնելով, տոնական տրամադրություն ստեղծելով, Գյուրջան արվեստի դպրոցն այսպես քարոզում է սեր դեպի արվեստն ու մշակույթը։ Սեր դեպի իր քաղաքը, սեր դեպի իր երկիրը, դեպի իր ազգը։ Չէ՞ որ մենք ներկայացնում ենք հիմնական մեր ազգայինը, մեր գորգերը, մեր կարպետները, սանք, բոլոր մեր ազգն է, մեր մշակույթն է։ Քաղաքի օրալավագույն առիթն է հիշելու Ստեփանակերտի անցյալը, գնահատելու ներկան եւ մտածելու ապագա անելիքների մասին։ Դպրոցներ, առողջապահության, մշակույթի օջախներ, սրանք ձեռբերումներ են, որոնք ամեն օր անձեն աչքով երևում է։ Ես կուզենայի, որպեսզի մեր իշխանությունների աջակցությամբ Ստեփանակերտի քաղաքապետարանը անենք այնպես, որպես Ստեփանակերտը դառնա բարձր մշակույթի ժամանակակից քաղաք։ Վերածննդի հրապարակը տարին մի քանի անգամ վերածվում է մեծ մարզահրապարակի։ Փորձառու մարզիկներն այս դեպքում քաջալերում, նորեկները պայքարում են մրցագորգում։ Քաղաքային իշխանություններն այսպես փորձել են առավոտից Ստեփանակերտում ապահովել տոնական տրամադրություն, իհարկե ընտրության հնարավորությամբ։ Անկախ գրանցած արդյունքից Ստեփանակերտում այսօր հաղթել են բոլորը, որովհետև օրն է տոնական։ Սեպտեմբերի 3-րդ շաբաթը Ստեփանակերտում նշում են քաղաքի անվանակոչության օրը։ Նարեկ Սահակյան, Աշոտ Գասպարյան, Մեrujan Hydepetian, օր։ Տոնական միջոցառումները նաև մարզական ոլորտն են ներառել, այն էլ միջազգային մակարդակով։ Ստեփանակերտի տոնորվան նվիրված միջոցառումների մեկնարկը տրվել է Ստեփան Շահումյանի անվան մարզադաշտում լրագրողների միջև ֆուտբոլի միջազգային մրցաշարով։ Մարզական այդ միջոցառմանը մասնակցում էին 5 թիմ Հայաստանից, Ջավախից, Ռուսաստանից, Ուկրաինայից, իսկ մեր հանրապետությունից ֆուտբոլային հանդիպմանը մասնակցեց Արցախի հանրային հեռուստարադիո ընկերության թիմը։ Բավականին հետաքրքիր ու համառ պայքար ծավալվեց, որի ընթացքում Արցախի թիմն իր խաղ լավագույններ, մեկ ոչ ոքի և 3 հաղթանակ նվաճելով մեր հավաքականը դարձավ առաջին մրցանակի տերը։ Մարզական միջոցառմանը հետևում էին նաև նախագահ Բակո Սահակյանը, Արցախի թեմի առաջնորդ, Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանը, պաշտոնատար անձինք և հյուրեր։ 3 երեկոյան կայացել է պարգևատրման արարողությունը նախագահ Բակո Սահակյանի մասնակցությամբ։ Մարզական միջոցառմանը մասնակցում էին 5 թիմ՝ Արցախից, Հայաստանից, Ջավախից, Ռուսաստանից և Ուկրաինայից։ Ստեփանակերտի թիմը ներկայացնում էին Արցախի հանրային հեռուստարադիոընկերության աշխատակիցները։ Լրագրողների միջև ֆուտբոլի միջազգային մրցաշար անցկացնելու նախաձեռնության հեղինակը Հայաստանում գործող արտասահմանյան թղթակիցների ասոցիացիան է, որը գործում է 1999 թվականից։ Ի դեպ ասոցիացիայի նախագահը նաև Հայաստանի լրագրողների հավաքականի ավագն է։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմը հովանավորեց եւ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ծրագրի հիմնադրամի ծրագրի հովանու ներքո եւ աջակցեց նաեւ Արցախի հանրապետության նախագահան եւ կառավարությունը Նման մրցաշար Արցախում կազմակերպվել էր 2009 թվականին։ Տիգրան Հովհաննիսյանի ցանկությունն էր երկար տարիներ հետո լրագրողների համար նորից ֆուտբոլային տոն կազմակերպել Ստեփանակերտում։ Դա լրագրողների ֆուտբոլ է եւ ես ուզում եի որ լրագրողները տարբեր երկրներից գան եւ տեսնեին որ Արցախը զարգանում է։ Արցախը կարող է ինքնուրույն ապրել, գնալ առաջ եւ լինել առաջատար երկրներից մեկը։ Արցախի հանրապետության կրթության, գիտության եւ սպորտի նախարարության, արտասահմանյան թղթակիցների ասոցիացիայի եւ Արցախի հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից ուշադրության արժանացան բոլոր 5 թիմերն էլ։ 5-րդ հորիզոնականը զբաղեցրեց Երևանի թիմը, 4-րդ տեղը բաժին հասավ Ուկրաինայի հավաքականին։ Թիմերն արժանացան պատվոգրերի։ Ռուսաստանի հավաքականը մրցանակային 3-րդ տեղում էր, իսկ ահա 2-րդ պատվավոր տեղը նվաճեց Ջավախքի թիմը։ Մրցաշարի հաղթող ճանաչվեց Ստեփանակերտը իդեմս Արցախի հանրային հեռուստարադիոընկերության թիմի։ Մրցանակային տեղեր զբաղեցրած թիմերը Արցախի հանրապետության կրթության, գիտության և սպորտի նախարարության կողմից ստացան գավաթ և մեդալներ։ Պարգևատրումներ եղան նաև լավագույն դարպասապահ, լավագույն պաշտպան, կիսապաշտպան, խաղացող, ռմբարկու, լավագույն հարձակվող անվանակարգերում ստանալով խորհրդանշական մրցանակներ և հուշանվերներ։ Արցախի հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից դրամական խրախուսանքի արժանացան նաև բոլոր մրցավարները։ Եղան նաև սրտաբուխ ելույթներ, հյուրերից ոմանք նաև շնորհակալություն հայտնեցին երկրի ղեկավարին։ Ուկրաինայի թիմից Օդեսա քաղաքը ներկայացնող Ռուսլան Միխայելևսկին առաջին անգամ է Արցախում։ Իրեն խորհուրդ չեն տվել գալ Արցախ, ասելով, որ այստեղ ամեն ինչ սարսափելի է ու տխուր։ Я рад, что эта легенда была развеяна. Ուրախ եմ, որ առասպելը իչիկ դարձավ հենց առաջին օրը։ Մեզ համար ոչ մի վայրկյան սարսափելի չէր։ Այստեղ հիանալի մրցաշար անցկացվեց։ Հանդիպեցինք մեր հին ծանոթներին, նոր ընկերներ ձեռք բերեցինք։ Մենք մեր ընտանիքներում եւ ընկերների շրջապատում կասենք, որ Արցախի մասին խոսակցությունները չեն համապատասխանում իրականությանը։ Կպատմենք, որ բնությունն այստեղ հիանալի է, մարդիկ հյուրասեր, սրտաբաց ու բարի։ Իսկ այն բարեկամական մթնոլորտը, որ մեզ միավորեց ֆուտբոլային դաշտում ու ձերբարավոր քաղաքում հուսով եմ, որ արժանի շարունակություն կունենա։ Атмосфера дружбы, то, что нас объединило на футбольном поле и в вашем славном городе, она будет иметь достойное продолжение. Ջավախքի լրագրողների ֆուտբոլային թիմին Արցախը ուղեկցել Հայաստանի Հանրապետության նախկին պատգամավոր Վիրահայերի միասնություն հայրենակցական միության նախագահ Տաճատ Վարդապետյանը, ով հիացած է Արցախով ու նրա մարդկանցով։ Բոլորս հիացած ենք արցախյան ջերմությամբ։ Եվ մենք ժամանակ ունեցանք երեք զբոսնել քաղաքամայր Ստեփանակերտով եւ զգացինք թե որքան ընդգծված պաշտամունք կա ստեփանակերտցիների մոտ իրենց հայրենի քաղաքի եւ Արցախի նկատմամբ եւ այո այդ իսկապես այն հաստատուն իրողությամբ որ Արցախը համայն հայության հպարտությունն է մենք դա մեր կաշի վրա զգացինք Եվ այսօրվա մանուկների հայագեղ աչքերում մենք տեսնում էինք նաև վաղվա հաղթանակի ակնհայտ իրողությունը, որ նրանք գալիս են իրենց հերոս նախորդներին փոխարինելու եւ ավելի նոր հաղթանակներ կռելու, վաստակելու հերոսական ապակայի մղումով։ Այն ինտելիգենցիան մտավորականությունը, որ անցնում էինք, տեսնում եք թե Որքան վաստակած հանգստություն կա Ղարաբաղցու աչքերում, վաստակած այդ հաղթանակը, հերոսական հաղթանակը, կյանքով, կաշվով, արյունով կրած հաղթանակը այսօր իր հանգստությունն է բերել նրանց հայացքներում, նրանց միմիկաներում։ Հին է այն մտայնությունը, որ Արցախում պատերազմ է, Արցախում կռիվ է, պետք չի գնալ ընդհակառակը տուրիստական հետաքրքիր այցեքարտ է Արցախը Իսկ հայության համար աղոթքի կանչող զանգի ղողանջ է Արցախը։ Արտասահմանյան թղթակիցների ասոցիացիայի նախագահ Տիգրան Հովհաննիսյանի խոսքով տարին երկու անգամ տարբեր քաղաքներում անցկացվում են լրագրողների միջև ֆուտբոլի միջազգային մրցաշարեր եւ չի բացառվում, որ այն Արցախում ավանդույթ դառնա։ Իսկ դրսում կազմակերպվող միջոցառումներին լրագրողների Հայաստանի թիմում արդեն կընդգրկվեն նաեւ արցախցի լրագրողները։ Մեծ հաճույքով մանավանդ որ իրանք երկրորդ անգամ է արդեն չեմպիոններ են դառնում այս միջազգային հաղթողներ են դառնում անպայման մենք ներգրավենք նաև արցախցիներին մեծ հաճույքով Գոհարուստամյան Մեrujan Hydepetian օր Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա կարևոր իրադարձություններից հրաժեշտ եմ տալիս գալիք շաբաթ բարի լուրերի ակնկալիքով բարին ընձեզ